Amen mi khagak arantin tvyadnere ka nun pes gyugere yev qarogem meg meg asi bats enkan banchi yes qarogem entanur ti nasi vor entanur gyugi bnakchutyune tntesutyune voronk minchev 86 tvakanne bnakvelen hayastani 28 bnakavarnerum kazmela 603 entanik 2900 6 շունչով, որից 1384 արական և 1522 հոգի իգական, 80 հոգի բարձրագույն ավարտներ ենք ունեցել ենք, և ունենք, և այսինքն տարիքով և ստորողներ, այդպես 63 հոգի տեխնիկում ավարտներ եւ այդ 20 տարվա տարիների ընթացքում 75 արական եւ 58 իգական մահացել է եւ այդքան որ ես կարող եմ ավարտի մեկը ասեմ ասեմ մեկը 1934 թվականի ապրիլի 15-ին Իրանի Փերյա գավառի Հազարջրիպ գյուղում 18 տարեկանից էլ մեկնել եմ Խուզստանի նահանգ Խորամշար քաղաքը, որից հետո 18 տարուց հետո 36 տարեկան հասակում մեկնել եմ վերադարձել եմ հայրենիք և առաջին անգամ բնակություն եմ հաստատել Լենինական 3 տարի Լենինականի ապրելուց հետո տեղափոխվել եմ քաղաք Էջմիածին, որը առայժմս քանի տվինես ամուսնացել։ Քանի տվինես ամուսնացել։ 1957 թվի հուլիսի 20-ին ունեմ 2 տղա, 2 աղջիկ և 11 թոռնիկներ։ Աստված շատ բարի։ Ուրիշ։ Դասա դեռ նկարում ասա ինչոցի ԱՊԿՏ-ի տարերն են նկարանում Շնորհակալություն, Գևորգ ջան։ Դեմ եկեք շնորհակալություն, ես կարող եմ ասել, եկեք քեզանից էլ շատ շնորհակալ եմ, որ ոչ թե ասենք միայն քեզանով ես զբաղվել, այլ Փերյայի պատմությունով շատ-շատ տեղեկություններ, հին գրքեր, որոնք վերել է ժամանակին, հանձնել ես գիտական թանգարանները կամ մի խոսքով մատենադարանը և շատ-շատ այսինքն ինչքան այս 10-15 տարիների ընթացքում ես որ քեզ ճանաչում եմ, անընդհատ զբաղվել ես Փերյայի կամ հայկական մշակույթով, որոնք բավականին տեղեկություններ ես տվել հայրենիքին, ազգային գրադարանը, թանգարանները, ինչքան որ ես էլ եմ կոչ ես, և որոշ չապով էլ օրինակ եմ դարձել։ Ձեր գյուղի մասին երևելի մարդկանց ճանաչում ես, կարելի է տեղեկություն հաղորդես, մի քանի լավ կրակետ մարդկանց մասին խոսացեք, պարոն ինգեր մի գյուղի չէ։ Այդ էլ կասեմ, առաջինը կարող եմ ասի Հազարջրի գյուղի հիմնադիրները, ովքեր են ելել առաջին անգամ, այսինքն քաղտից հետո 1606 թվականին գյուղի բնակիչները եղել են Վարդունյանները, Սատուրյանները, Շահնազարյանները, Ուհանյանները,
Ալեքսանդրյանները։ Նրանք հիմնակ եւ շատ-շատ ուրիշներ։ Հետո նշանավոր մարդիկ շատ են եղել Հազարջրիպում։ Չեմ կարող մեկ-մեկ թվարկի, բայց այդքանը կարող եմ ասի, որ մոտ 1630-ական թվականներին գյուղի բնակչությունը մի դիմում է ներկայացնում նոր ջուղայի վարդապետ Խաչատուր կեսարացին, որ մենք ցանկանում ենք մեր գյուղում դպրոց բացենք։ Վարդապետ կեսարացու առաջարկությամբ նրա կարողանում են դպրոց բացել։ Այդ դպրոցում սովորել են ավելի շատ հարուստների կամ կրոնական դասակարգի ժողովուրդը։ Ոչ է, պատմությունը միշտ լսելով պապերից, որ եղել են, նշանավոր մարդիկ շատ են եղել։ Ինչ որ գալիս է 1850-ական թվականների այդ դրանից հետո, եղել է Ստեփանոս Էրեց մի մարդ, միասնավորություն, որը ոչ թե միայն Հազարջրիպ գյուղի պատմությունով է հետաքրքրվել, այլ Փերիայի ընդհանուր գյուղերի, կարելի ասել ջուղայի կամ բուրվարու, Քյազած Քյամարա, այդ տեղերը, բոլոր տեղերը շրջելը բավականին պատմություն ունի։ Ոնց որ ասես Փերիայի պատմության հիմնադիր։ Բայց դեռ լույս չի տեսի։ Այո, լույս չի տեսի, բայց դրանից հետո շատ-շատ պատմակերներ օգտվել են նրանից։ Օգտվել են տախյուրից։ Այո, օգտվել են դրանից։ Ինքը կարելի ասես այն ժամանակվա որպես Փերիայի պատմության հիմնադիր, բանաստեղծ։ Եղել ունեցել է բանաստեղծություններ, երգեր, պատմություններ խորացած, աշուղական պատմաբանել, բավականին պատմություններ ունեցել է։ Դրանից հետո էլ եղել են նշանավոր մարդիկ շատ-շատ են եղել, գրագետ մարդիկ շատ են եղել, մինչև այս 370 տարվա ընթացքում եղել են, որը չի կարելի ասենք մեկ-մեկ թվարկել։ Եղել են, հարգասը։ Հետո գյուղը ժամանակին, հիմա թե որ թվից որ թիվը չեմ կարող ասի, Հազարջրիպ գյուղը միա ժամանակ պարսպապատված է եղել։ Կառույցը, գյուղի կառույցը։ Այո, գյուղի կառույցները։ Գյուղի ընդհանուր գյուղի այդ շուրջը պարսպապատված է եղել, ինչի համար, որովհետև լոր երուզակները, ավազակները հարձակումից միշտ ապահով մնան։ Դրա համար էլ այդ գյուղը ունեցել է միաժամանակ 3 հատ դարպասներ եւ բուրգեր։ Դրա համար մենք կոչում ենք Լորուստանցի։ Հա, մինչեւ 1860-70-ական թվականները դեռ այդ բուրգերի կամ այդ հետքերը մնացել է այդ ժամանակները։ Կան պատմություններ շատ կան այդ մասին։ Եթե գիտես ավելացրու։ Այո, կա ասենք գրքերի մասին, կարող եմ ասի, Հազարջրի գյուղի բնակչությունը Հայաստանից անց հետ բերած գրքեր շատ-շատ են ունեցել, 5 գրքեր, Ձեռագի, Մագաղաթ, Մագաղաթի գրքեր շատ են ունելը, մի մասը ժամանակի ընթացքում նվիրել են ջուղայի թանգարանում կամ այդպես ուղղել են, մի մասը ժողովրդի հետ այել է, բայց 1967-68 թվականներին որ հայերենը են դարձել, Տերտերյան տոհմի ետնորդներից Ավետիկը, Մելիքը, Խանլարը, նրանք իրանց պապենական այդ 5 գրքերից նվիրել են Երևանում Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարանը։ Այդ 5 գրքերը, որը մեկը մեր Սուրբ Ամենափրկիչ Ավետարանն այլ է, Մագաղաթի վրա ծերագիր գրքով գրված եւ արծաթե կազմով։ Լրիվ Մագաղաթը թե։ Լրիվ Մագաղաթ։ Այո, չէ, Լրիվ Մագաղաթ։ Չես գրած է քանի թուղթա, քանի ջա։ Տվյալները մանրամասն ունեմ, մատենադարանից են վերցրել 4 գրքերի ծավալը, չափերը եւ թերթիկները։ Չես գրած է։
այդ չեմ կարող անգիրացի, միան կարող եմ ասի, որ այդ ավետարանը, որը ծերագիր մագաղաթի վրայա գրված, գրվելա Կոստանդնուպոլսում 1628 թվականին, իսկ մյուս գրքերը համարակալված են, չեմ կարողանում հիմա հիշի, ես ունեմ գրված տոնը, բավականին այդ մասին կա պատմություն, կա հասմավուրկ, կա Գրիգոր Տաթևացու երկու գրքեր, գրքերի անունները մի խոսքով անգիր չեմ այդ գրքերի, մի խոսքով բավականին հնատիպ կամ կրճակիր մատյաններ հազարջրեպի ժողովուրդ հետնել են հայրենի կեմ անսանն մատենատարը։ Այո, նվիրել են մատենատարը։ Կան պատմություններ բավականին, հետո են ուրիշ… Նայի, հետո ինչ կարող։ Հազարջրեպի մասին կարող են ասի, որ 370 տարվա ընթացքում եղել են զուտ հայաբնակ գյուղ։ Պարզա, Փերիայի մեջ, պարզա, որ գյուղը, որ որոշ թվով գյուղերը ունեցել են պարսկախարը, որոշները եղել են զուտ հայաբնակներ։ Հազարջրեպի այդ տարիների ընթացքում եղել է զուտ հայաբնակ և ժամանակ առ ժամանակ եղել են մանրը առևտրականներ այլ ազգից։ Իսկ մի ժամանակ էլ 23-րդ տարի սկզբներին համարի 30-ական… Ես չէ։ Լավ, գոլ է։ Գոլ չի։ Ինչը դեղ։